Իսկ դուք սիրում եք աշունը։ Մաքրոց տերևները գունավոր։ Այսօր էլ որոշեցի մի փոքր քայլել, ուղղակի քայլել, մտածել։ Ասում են, քայլելը հենց կյանքը երկարացնում է։ Ջուր խմելը, մարդը օրվա մեջ պետք է խմի 2-ից 3 լիտր ջուր, գիտեի՞ք։ Եվ ամեն առավոտ արթնանում ես, հենց առաջինը պետք է լինի ջուրը։ Ոչ սուրճ, ոչ ուտելիք, ոչ հեռախոս, ոչ ինֆորմացիա, ոչ մի բան։ Ջուր, սովորական ջուր։ Մենք կյանք կտանք մեր օրգանիզմին, եթե ամեն ինչ անենք բնության օրենքների համապատասխան։ Եթե սնվենք ճիշտ, եթե հոգևոր ծնունդը լինի ճիշտ, եթե ֆիզիկականը լինի ճիշտ, քունը լինի ճիշտ, պարտադիր, մարդու օրգանիզմին օրվա ընթացքում 6-ից 7 ժամ պարտադիր քուն է պետք։ Եվ հենց այդ օրգանիզմը ունակ է ընկալել արտաքին աշխարհի բոլոր ազդակները։ Այն օրգանիզմը հենց հասկանում է, որ ինքը առողջ ապրելակերպով է ապրում, ինքը քեզ կյանք է տալիս, կյանքը երկարում է, գեղեցկանում է, երբ չես գիտակցում, որ ապրում ես ինչ-որ մեկի համար, այլ ապրում ես, որտեղ Աստված այդ կյանքը քեզ ընծայել է։ Այս կանոններին հետևելով ես ժամանակ առ ժամանակ ժամանակ եմ գտնում և քայլում եմ, ուղղակի քայլում, և շատ ջուր եմ խմում, և փորձում եմ կրճատել խմորումները առաջացնող սնունդը, չնայած դեռ ամբողջապես չի ստացվում, բայց առավոտյան հենց արթնանում եմ, առաջին կերը ջուրս է լինում։ Հետևենք բնության օրենքներին։